Բարև բոլորին, ձեզ հետ եմ ես Հայք-Թուբը ու մենք այսօր շարունակում ենք էլի խաղալ Age of History 2 Հայաստան մոդով ու եկեք միանգամից ժամանակ չկորցնենք, որովհետև այսօր մեզ երկար են որ պատերազմներ ա սպասվում, դրեք անպայման լայքերը, բաժանորդագրվեք ալիքին։ Եկեք ես միանգամից սկսեմ ստեղ մեր զորքերը շարել, որովհետև մեզ սա մեծ պատերազմ ա սպասվում ու մեզ ասեմ որ եկա զորք ա պետք։ Բայց անցած վիդեոյի վերջում ես չէի զորքը շարել ստեղ, հա, սա չի ելել։ Բայց ոչինչ, դա մեր համար խնդիր չէ, սա մի արագ-արագ հեսա կլցնենք, մեկ էլ լիքը փող ունենք։ Ահա։ Հենա արդեն պատերազմ հայտարարեց։ Եկեք, հա լավ, եկեք ստե զորքերը էլի շարեմ։ Ես, լավ որ մենք չենք հարձակվի։ Բայց մեր մոտ լիքը փող մնաց։ Հենա հարձակվավ։ Հենա մտավ։ Ահա, այս հարց դե բանը պետք է արագ պաշտպանենք։ Եկեք մի անգամ ստե դնում ենք զորքեր։ Այսենց։ Ու գնաց, այս վերևից սկսում ենք մտնել։ Այսենց։ Էս իսկ չենք անում, ստեղ մտնենք։ Ա, դերում ստեղ պետք է հարձակվենք։ Ահա։ Ահա։ Նախիջևանից են չոտը խփում։ Ելեք առաջ։ Ահա։ Հեսա կփակենք Նախիջևանը։ Տակ, էսի սենց կիսում ենք։ Էսի ղրկում ենք ստե։ Էս սրանք միանգամից սկսում ենք երկու կողմանի շտորմ։ Так, давайте, էսի վերցինք։ Ահա։ Նախիջևանը всё, կարելի ասել մերն է։ Հետ բերինք։ Так, էս սրանք սկսում ենք հետ բերել էս մեր զորքերը։ Հոպ, այսենց։ Ահա, էս սրանք ենք առաջ բերում, էս զորքերը, աստե կարանք даже բան անենք սենց։ Ելեք էսի կիսենք, даже էսի կարանք քիչ ղրկենք, ստե առաջը հակառակ արեմ։ Ի վրկեմ։ Էսի սենց դիվիժիոնի ենք խում, սենց ենք անում, սենց ենք անում, սենց ենք անում ու այս սենց ենք անում։ Էս 7000 ուղարկում ենք ստե, որովհետև հաստատ գիտեմ դե զորք չեն ունենալու իրանք։ Արա, էս ինչ են արել ստե։ Արա, ստե բանն են մտե։ Կայնիկ, լավ, ոչինչ։ Էդի ոչինչ։ Ստե դրա հարցերը կլուծենք։ Էսի սաղ թող գա ստե, էս 7000-ը։ Արա, դե խի չի թողում։ Արա, հենա, Արցախը բանվի տարած ընդ է։ Давай, давай։ Так, ստե ինչ ենք անում։ Ստե էսի մտնում ենք, ստե։ Էս սրանք սաղ առաջ ենք բերում, մեր զորքերը սաղ առաջ ենք բերում, հերթով, շարքով, կարգով։ Այսենց, հետ չենք թողում ոչ մի զորք մնա։ Մտնում ենք Արցախի մեջով, давай։ Ստեղ ինչ ենք անում, ստեղ սաղ էլի առաջ ենք տանում։ Արա! Էս վերևից Ռուսաստանն էլ է հարձակվել։ Ես ասում եմ, ինչ է կատարվում, էս խի Ադրբեջանը սենց թույլ։ Բայց ոչինչ, այդ մեր օգուտն է։ Ելեք, մտանք։ Արա, հա, հենա, նայեք էլ ինչ ենք անում։ Մորթում ենք են որ։ Давай, առաջ, առաջ, սաղդ առաջ։ Давай, հələ մտեք ստե ազատեք։ Սաղ։ Այսենց, այսենց։ Հենա լավ է, մենք հետևից է 18000 զորքը բերում ենք։ Так։ Ահա, ահա։ Բոմբա։ Արա, բայց սենց, հոպ, արա, Ռուսաստանը էս ինչ է անում։ Արա, Ռուսաստանը հարամում է։ Էլ էլ սաղ առաջ հրգենք։ Արա, սա սրանք զորք ունեն պահած։ Դե սրանք առաջ են ղրկում, նա հենա, բան Արցախը մեր հետ լավանում է։ Արա, Արցախն էլ է լավ մեր տեղը են որ վարի տալի։ Հենա, հենա, մտանք։ Всё, լավն է, լավն է։ Всё, կիսում ենք, կիսում ենք։ Այսենց սաղ, այսենց խփում ենք տարբեր կողմերից։ Այն տակը չկայացան, արա գրավեն։ Այսենց։ Այստենց, всё, давай։ Հորես ինչ ենք անում։ Վար ենք տալի պրյամոյ։ Ահա, այսպես թե Արցախ հետ կմտնենք։ Սրանք սաղ էլի առաջ ենք բերում։ Այստենց։ Չէ։ Տեսա կարող է Ռուսաստանը ինչ-որ պայմանագիր կնքի։ Եթե չկայացավ Ռուսաստանը ֆուլ Ադրբեջանը վերցնի, մենք էլի կշարունակենք մեր պատերազմները։ Ահան, ահան։ Էս, էս։ Մտանք Բաքու։ Յալա։ Էս ինչ ենք անում։ Давай, давай, ոչնչացնում ենք, давай։ Ահա, էս էս թող գա։ Էս սրանք հələ պահում ենք սե զորքերը։ Դուլը մանեց կարի էս կողմ։ Ահա, հələ մի հատ հետ ենք տանում, տենենք ինչ վիճակ ա։ Հեսա։ Սենց վիճակ է։ Սես, սես, սես։ Պրոստը Ռուսաստանն է շատ համը հանում։ Չգիտեմ, քիչ անլոգիկա է էլի այդ մոմենտը։ Էսի թողը մտնի ստե։ Էսի լը պրյամոյ մտի լը Բաքու մորթի։ Ահա, էս է սենց։ Ու всё, էլի։ Էսի լը թում սպասի ստե։ Ահա, էստե, էստե, էսի ստե։ Էստե թում մտնի ստե ու всё։ Ա, դե սենա։ Բոմբա։ Այնա достуպ ա մեզնից ուզում, բայց դե ինչ достуպ, ինչ բան։ Ես Ադրբեջանից էլի զոր կա, այս խի չէ Ռուսաստանը բան անում կնքում։ Ալլավ, երևի մենք է պետք է անենք նոր։ Արես Ռուսաստանը մեզ այսքան վաղ օգնում էր։ Դե քել եք, ընկեր։ Վերցնում ենք Նախիջևանը ֆուլ։ Ինձ թվում է իմ հետ համաձայն եք, վերցնում ենք այս սաղ տարածքները այսենց։ Օպա, այսենց կպցնում ենք իրար։ Այսենց։ Դե Արցախից մի քանի տարածքներն ենք բերում։ Արա հա, հենա լավ։ Ռուսաստանն էլ ա ստե կպել։ Արա հա, այս Արցախն ա, այս է վերցում։ Հա, դե թողնի Արցախը վերցի, այ քեզի բան։ Բայց էլ մի վայրկյան էլի։ Սենց վերցում ենք։ Հենա, ստեղ էլ այսքանն է Արցախն ա վերցում։ Բայց հոп, ընկեր, ես չեմ ուզում Ռուսաստանին մենք տարածք տանք, է։ Էլի սենց անենք։ Այ մոտավորապես սենց մի բան ա ալնում։ Արա հա, հենա դաժե բանն ունի։ Հա, հենա, всё, լավ։ В общем, մի սենց մինչև ստե կարանք գանք։ Բայց քելեք սենց անենք։ Արա ախպեր, իմ արև չեմ ժողում, էս ինչ ա կատարվում։ Հələ մի վայրկյան, էլի։ Էս Արցախը խի հաստե տարածքներ վերցում։ Հա, լավ է, քելեք, պրյամոյ սենց գնաց։ Գմփսնում ենք սաղ։ Քելեք։ Ռուսաստանի տարածք չենք տալի։ Всё, այսենց։ Սենց ա ալնում։ Всё, այսենց։ Всё, ահա, այսքան բան։ Հա, արեցի ճարիկ։ Օ, դզեց, նայ, արա, Արցախն է, սենց մնաց կենտրոնում, Հայաստանի։ Մնաց Հայաստանի սրտում։ Յուրա, այսի ճարինք արա։ Բոմբա։ Ելեք հələ, հետ կպեք հələ։ Հիմա եկեք միավորվենք։ Այնտեղ մեր սաղ զորքերը բերենք մի տարածքի վրա։ Բայց սենց մի կողմից է, սենց լավ ա էլի, որ սենց Արցախին սենց պայցինք մեր սենց մեջտեղը էլի։ Այս սետ էի ուզում էլի անեի։ В принципе, по-любому մենք սայուզնիկ ենք Արցախի հետ, Արցախը կարա մտնի մեր տարածքի, իրա զորքերը բան, տես խառը բաներ կարա անի։ Զոր։ Դե մտածելու չունենք էլի։ Ոնց հակառակ էլի Արցախին կպահենք ավելի լավ։ Հեսա դաժե լիքը փող կուղարկեմ։ Նայել, էստեղ ինչքան զորք ունենք էլի մենք։ Եկեք սրանք սաղ ուղարկեմ Հայաստան։ Ահա, էս 40,000-ն է, սաղ հանենք։ Օպա, սա սենց։ Էսեք էլ եք հանենք։ Օպաս։ Այս ստե մի քիչ զորք մնաց, լավ, էդա կբերենք ստեղ։ Այս սենց։ Մոտավորապես սենց բան է լավ։ Всё, այն որ արա հորը սարև, այն որ արժանի է էսի ձեր լայքերին։ Հələ ստե ինչ հարեմ պրոստը Ադրբեջանին։ Աբխազիան, ստե ինձ թվաց արա Ադրբեջանը դե տարածքում եղել։ Ուզում եք վատ եք արա։ Всё, արա Ադրբեջանին պրյամոյ սա ֆուլ վարի տվինք։ Հայդե զե։ Գելեք հիմա բան անենք։ Давай, давай, давай։ Արա դե։ Ատես պրետենզիի հարցը լուծենք։ Давай, գնոց։ Всё, որ ազերիները են, որ վարի գնան։ Ու մեր հողերից ելնեն, պրյամոյ ռադելն են։ Արա դզումա։ Ինչ կայֆ եղավ, արա շատ լավն է։ Բոմբա։ Չէ, իրոք արժանի է ձեր լայքերին։ Ինչքան տարածք ասես ունեցանք։ Էս ինձ թվում է մի կողմից էլ Ռուսաստանի շնորհիվ է, որ սենց բան արեցինք, ինքը կողից մտավ ու ոնց որ Ադրբեջանը իր զորքերը տե ուղարկեց ու Ռուսաստանը ջարդեց այդ սաղ զորքերը։ Ինձ թվում է մենք դրան շնորհիվ ենք էլ այտենց ազատ մտնում դիտը տարածք գրավում, փրթում սաղին, էլի։ Ես ասում եմ, արա երկար պատերազմներ է սա սպասվում, բան, սա ու դմփոց մփոց ալնելու բան։ Որ մորթելու ենք իրար, բայց այնը չէ, որ ոնց տենում եք, նայեք, 2025 թիվն է, հոկտեմբերի 11-ն է, ու նայեք էլ ինչ անենք, ոչնչացրինք։ Շատ բոմբ խաղ եմ, որ ինձ, որ բեսամ դուր է գալի, ձեզ էլ է դուր գալի։ Խաղը էս, որ ինչ որ ես խաղում եմ, կարաք քաշեք իմ Telegram-յան ալիքից, այնտեղ գցած է, Հայաստան Ադոն է կոչվում, այնտեղ դաժե որ ինչ վերը բարձրանաք, այնտեղ Age of History 3-ն էլ կա, հենց օրիգինալ Age of History 2-ն էլ կա, այնտեղ մի քանի խաղեր եկան, որոնք որ ես նկարել եմ իմ ալիքում ու դրանց ֆայլերն եմ գցել, որ դուք կայնք հանգիստ քաշեք, խաղաք։ Տարբեր վերսիաներով բանով ամեն ինչ որ գցում եմ մտե։ Մտե որ շատ տեղեկություններ դուրս գալիս։ Այսքանից հետո հիմա դուք պետք է գրեք, մենք շարունակում ենք խաղանք, թե չէ։ Կանենք շարունակենք, փորձենք Թուրքիան գրավենք, ոնց տենում եք Թուրքիան էլ ինչ մեծ է։ Ու պրինցիպի դուք հաստատ դեմ չեք լինի, որ սենց, այսենց մի հատ վերցենք, էլի այսենց։ Դաժե ֆուլ իրան վերցենք։ Բայց կանենք մենք այսքանը վերցենք։ Այսենց, խոսքի այսենց այսքանն է վերցենք։ Շուտ սենց չգիտեմ։ Խառը վիճակներ, կանենք են դրանք հեսա անենք։ Всё, դա ժողով ջան, դրեք անպայման լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, ձեր տես Հայակ Թուբը անպայման դրեք լայքերը, անպայման, դե անպայման հետ որ դրեք, դե ինչ, հենց բոմբ վիդեո ստացվեց, ձեր տես Հայակ Թուբը կհանդիպենք հետագա բոմբ վիդեոներում, պակա պակա։